կոռուպցիա եւ թափանցիկության, կոռուպցիայի դեմ եւ հանուն թափանցիկության պայքարի հարգելի ակտիվիստներ, հարգելի դեսպաններ, դիվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ, կառավարության հարգելի անդամներ, պետական այրեր, ուրախ եմ այսօրվա հանդիպման համար կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օր, որը Transparency International կազմակերպության ներկայացուցիչը անվանեց տոն։ Իհարկե մի փոքր տարինակ է կոռուպցիայի դեմ պայքարը նույնականացնել տոնի հետ, չնայած ես հասկանում եմ եւ ընդունում եմ դրանվանությունը, որովհետեւ կոռուպցիայի գոյությունը ինքնին արդեն բավականին տխուր փաստ է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելուց շատ չանցած, եթե հնարավոր նույնիսկ մի քանի օր անց, ես հայտարարեցի, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չկա համակարգային կոռուպցիա, եւ ես ուզում եմ այսօր վերահաստատել դա, եւ ուզում եմ պարզաբանել, թե ինչ նկատի ունեմ համակարգային կոռուպցիա ասելով։ Իմ պատկերացման համակարգային կոռուպցիան այն է, երբ որ կոռուպցիոն օղակներում գոյություն ունեցող յուրաքանչյուր հասույթ, գումար որոշակի չափաբաժիններով հոսում է դեպի վերև եւ հասնում է մինչեւ ամենավերևները, եւ ես կարող եմ վերահաստատել, ուրախ եմ եւ հպարտ արձանագրելու համար, որ այո, Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա, բայց սա չի նշանակում, թե Հայաստանի Հանրապետությունում չկան կոռուպցիոն երևույթներ։ Բայց շատ կարեւոր է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական կամք արմատախիլ անելու կոռուպցիան, ոչ թե ուղղակի պայքարելու, այլ արմատախիլ անելու, եւ ես ձեր թույլտվությամբ ուզում եմ մի քանի մտքերով, մտահոգություններով եւ փաստերով կիսվել։ Վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում մենք մի քանի անգամ անդրադարձ ենք ունեցել կոռուպցիոն թեմաներին, և արձանագրել ենք, որ նույնիսկ մեր ամենամերձավոր թիմի անդամները եւ նույնիսկ մեր ամենամերձավոր քաղաքական ընկերները չեն ունենալու որևէ ներում եւ բեկում կոռուպցիայի մեջ ներքաշվելու եւ ներգրավելու պարագայում։ Սա առաջին կարևոր արձանագրումն է։ Բայց երկրորդ արձանագրումը, որ մենք արել ենք եւ անում ենք, հետեւյալն է, որ ինչպես ինքսել մի քանի անգամ հայտարարել եմ, կոռուպցիան այսպիսի սարսափելի դեմքով, պոզով պոչով կենթանի չէ, երբեմն այն ունի բավականին գրավիչ, հաճելի եւ նույնիսկ գայթակղող տեսք եւ արտաքին, եւ այս առումով խնդիրը ավելի է բարդանում, եւ մենք արձանագրել ենք քաղաքական ամենաբարձր մակարդակում, որ ուղղակի կոռուպցիայի մեծ հայտնի եւ ակնհայտ ձևերի նկատմամբ այսպես ասած արգելքներ սահմանելը չի նշանակում երաշխավորված լինել կոռուպցիայի մեջ ներքաշվելու։ Վերջերս օրինակ ընդամենը 2 օր առաջ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի հետ աշխատանքային քննարկման ժամանակ մի շատ կարևոր արձանագրում արեցինք։ Մենք արձանագրեցինք, որ պետական կառավարման համակարգում կան որոշակի, այսպես ասած, տարօրինակ ինստիտուտներ։ Դրանք են «մենք ձեզ այդ մասին տեղյակ ենք պահել» կամ «մենք ձեզ այդ մասին ասել ենք» կամ «մենք ձեզ զեկուցել ենք»։ Եվ երբեմն ստացվում է, ես կներեք իմ ես ելույթը մի քիչ ոչ ֆորմալ տրամաբանությամբ կկառուցեմ, միթե ավելի պարզ արտահայտելու համար, որ երբեմն կոռուպցիան կառուցվում է շատ այսպես ասած գեղեցիկ նախադասությունների ներքո, եւ երբեմն կոռուպցիան կառուցվում է տեղեկատվության
բացակայությունից օգտվելու շնորհիվ։ Օրինակ պետական կառավարման համակարգում, երբ որ ասում են, որ կա այդպիսի ինստիտուտ, պարոն Աշակյանն է դա ձևակերպել, չեմ ուզում իր հեղինակային իրավունքը խախտել, ես ձեզ ասել էի, օրինակ կարող է լինել դեպք, երբ այստեղ գալիս, բնականաբար աշխատասենյակից պետք է իջնել կամ քայլելով կամ մեքենայով գալ, եւ այդ ընթացքում կարող է ինչ որ մեկը մոտենալ եւ հնդացած շշուկով ինչ որ բան ասել, որի ողջ իմաստը նույնիսկ հնարավոր չէ այդ ընթացքում հասկանալ։ Եվ հետո կարող է ծակել մի իրավիճակ, երբ որ դու զարմանք արտահայտես, թե ինչպես է այդ իրավիճակը ստեղծվել, եւ պատասխանը կլինի, ես ձեզ ասել էի դրա մասին, կամ մենք ձեզ տեղյակ էինք պահել դրա մասին։ Եվ ընդհանրապես երբեմն կոռուպցիան կառուցվում է շատ բան պարս նախադասությունների ձևով։ Օրինակ արտահայտվում է կամ պետական կառավարման ինստիտուտներին մատակարարել շատ ավելի էժան եւ շատ ավելի որակյալ ապրանքներ։ Պատկերացնում եք, եթե որևէ մեկը ասի, այ մենք ուզում ենք պետական կառավարման համակարգին մատակարարել շատ ավելի էժան եւ շատ ավելի որակյալ ապրանք, ով կասի ոչ, մի մատակարարեք շատ ավելի էժան եւ շատ ավելի որակյալ ապրանք։ Բայց հետո այդ մրցութային գործընթացներում կարող են տեղի ունենալ որոշակի process-ներ, որոնք զարմանք կհարուցեն եւ որոնք կարող են հետագայում վերադառնալ այդ նախադասության ձևով։ Մենք ձեզ այդ մասին ասել ենք, մենք ասել ենք ձեզ դրա մասին։ Եվ նկատի ունեմ կոռուպցիան, օրինակ այսպիսի դեպքերը էլ եմ ես առնչվել, երբ որ ասում ես, օրինակ մենք ուզում ենք այսինչ գյուղում կառուցել կամ քաղաքում կառուցել դպրոց, որպես մեր կողմից նվեր պետությանը, ով կարող է ասել, որ որևէ մեկ ուզում է պետությանը նվիրի որևէ բան, եւ ասենք վայ չէ, այդ քաղաքին ոչ մի բան պետք չի նվիրել, բայց հետո կարող է պարզվել, որ այդ նվիրատվության համատեքստում տարբեր կոռուպցիոն պահանջներ են դրվում տարբեր գործարարների կամ պետական ուղղությունների առաջ, եւ ձևակերպումը հետեւյալն է, որ ասենք տեղյակ են կառավարությունում, տեղյակ են կառավարությունում, գիտեն, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Նկատի ունեմ ընդհանուր առմամբ երբեմն կոռուպցիոն համատեքստում շատ հետաքրքիր երևույթներ կարելի է հանդիպել Հայաստանի Հանրապետությունում, եւ ընդհանրապես համոզված եմ նաեւ բազմաթիվ այլ երկրներում։ Ես օրինակ վերջերս արձանագրել եմ, որ վարչապետին բարևելը կոռուպցիոն իմաստով ազատ փոխարկելի արժույթ է։ Օրինակ, ասենք, կարելի է վարչապետին բարևել եւ հաջորդ քայլով շտապել, այսպես ասած, տարադրամի փոխանակման շուկա, եւ հնարավորինս արագ այդ բարևը կանխիկացնել։ Օրինակ, վարչապետի հետ հանդիպելը ազատ փոխարկելի արժույթ է, եւ որը բնականաբար կարելի է օգտագործել բոլոր ոլորտներում, ներառյալ նաեւ կոռուպցիոն ոլորտներում։ Եվ այս է պատճառը, ես ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, եթե հանկարծ նկատեք, որ ես բարևների եւ ընդունելությունների առումով ժուշկալ եմ դարձել, հա, հանկարծ չմտածեք, թե մեծամտածել եմ, դա է պատճառը։ Պարզապես ես այս գործունեության 1.5 տարվա ընթացքում հասկացել եմ, որ նույնիսկ բարևի եւ ընդունելությունների մեջ պետք է շատ զգուշ լինել, նախ համոզվել, թե այդ ազատ փոխարկելի արժույթը ինչպես, որտեղ եւ ինչ նպատակներով է կանխիկացվելու։ Ես նկա այս ամենը ասում եմ ցույց տալու համար, որ այո, որևէ կասկած չկա, որ մեր կառավարությունը եւ ես անձամբ, որ քաղաքական կամքը նույնիսկ շատ բան է հնչում, թույլ է հնչում այս տրամաբանության մեջ, որովհետեւ քաղաքական կամքը կարգախոս է, որը շատ բան չի ասում։ Թույլ տվեք ասել, որ ես ինձ համարում եմ կոռուպցիայի հետ գենետիկորեն անհամատեղելի քաղաքական գործիչ, մարդ, անհատ, եւ իհարկե այս ամեն ինչը ուզում էի ներկայացնում էի ցույց տալու համար, որ պետք է միշտ հաշվի առնել, որ նույնիսկ գենետիկ մուտացիաների հնարավորություն տեսականորեն կարող է լինել եւ կարող են լինել համակարգեր, որոնք անընդհատ ուզում են քեզ ներքաշել
այդ գենետիկ մուտացիոն երևույթների հետ, բայց ինչը սակայն համոզված եմ բոլորդ գիտեք, որ տեղի չունենա։ Եվ ես ուզում եմ հաջորդ կարևոր քաղաքական արձանագրումը անել, ընդգծելու համար, որ ի սկզբանե, երբ որ մենք ասում ենք պայքար կոռուպցիայի դեմ, քաղաքական իմաստով դա ընկալվում է որպես, այսպես ասած, պայքար նախորդ կոռումպացված իշխանությունների նկատմամբ։ Ես շատ կարևոր եմ համարում արձանագրելը, որ կոռուպցիայի ոլորտում մեզ համար չկա նախորդ ներկա իշխանություն, որովհետև մեզ համար կրկնակի անընդունելի է գործող այսօր, օրինակ իմ կողմից որևէ պաշտոնի նշանակված անձի կողմից կոռուպցիայի մեջ ներքաշվելը կրկնակի անընդունելի է, քան նախորդ իշխանության ներկայացուցիչների կողմից, եւ ես հույս ունեմ, որ դա տեսանելի է բոլորին, որովհետև վերջին 1.5 տարվա ընթացքում 4 բարձրաստիճան պաշտոնյաների, ես գուցե ավելին է թիվը, 4 առնվազն 4 բարձրաստիճան պաշտոնյաների կոռուպցիոն հոդվածներով մեղադրանքներ է առաջադրվել, եւ այս process-ը շարունակվելու է։ Բացառված է, որ մենք որևէ կոմպրոմիս ունենանք կոռուպցիայի հետ։ Ուղղակի բացառված է, եւ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիան պետք է արմատախիլ արվի ամբողջապես։ Եվ քանի որ հարմար առիթ է, գիտեք, վերջերս նախորդ շրջանում շատ քննարկվեց մասնավորապես իմ այն որոշումը, որով ես նախարարների եւ փոխնախարարների բարձրաստիճան պաշտոնյաների պարգեւատրման ֆոնդերով սահմանել էի բավականին բարձր եւ սահմանել եմ բավականին բարձր վճարում պայմանականորեն աշխատավարձ պարգևատրում, որը հայաստանյան չափանիշներով բավական բարձր է, եւ մեկնաբանությունը իրականում եղավ այն, որ սա նաեւ պայքար է կոռուպցիայի դեմ, կամ կոռուպցիայի կանխարգելման նպատակ ունի, իրականում բովանդակային առումով թերևս դա սխալ չէ, բայց ուզում եմ ավելի հստակեցնել, ներողություն խնդրելով մեր կառավարության բոլոր անդամներից եւ բոլոր այն պաշտոնյաներից, ում այդ որոշումը վերաբերվել է, պարզապես ես այդ ձևակերպումը ուզում եմ անեմ, որպեսզի դրդապատճառները մեր հանրությանը եւ ներկաներին ավելի պարզ լինեն։ Այդ աշխատավարձ վճարումների բարձրացումը ոչ թե արվել է կոռուպցիան կանխարգելելու իմաստով, որովհետեւ կոռուպցիոները 1.5 միլիոն դրամով, ինչպես նաև մեր փորձը ցույց է տալիս, չի բավարարվելու։ Դա արվել է բոլորովին ուրիշ իմաստով։ Երբ որ այդ մարդկանց, հնարավոր այդպիսի մարդկանց կոռուպցիոն գործերի մեջ ներքաշված լինելու համար մենք ձերբակալենք, կալանավորենք եւ դատապարտենք, այդ ժամանակ խղճի խայթ չունենանք ընդհանրապես։ Չասենք, որ մենք այս մարդուն այնքան քիչ ենք վճարել, որ նրան ուրիշ տարբերակ չենք թողել, քան գնալ տարբեր կոռուպցիոն գործարքներ փնտրել։ Իհարկե սա չի կարող արդարացում լինել, բայց կարծում եմ կոռուպցիայի դեմ պայքարի առումով շատ կարևոր բաղադրիչ է բարոյահոգեբանական առումով, եւ ես կրկին այդ որոշումը ուզում եմ ասել, որ արդարացված եմ համարում հենց այս տրամաբանությամբ, որ մենք խղճի խայթ չունենանք, մեղավորության զգացում չունենանք բոլոր այն պաշտոնյաների նկատմամբ, ում նկատմամբ, ովքեր կներքաշվեն կոռուպցիոն գործերի մեջ եւ առաջ կգա դրա համար օրենքով սահմանված պատասխանատվության ենթարկելը։ Եվս երկու շեշտադրում եմ ուզում անել կապված վերջին շրջանի իրադարձությունների հետ։ Դուք տեղյակ եք, որ օրեր առաջ մեղադրանք է առաջադրվել Սերժ Սարգսյանին ըստ էության կոռուպցիոն մի գործով։ Եվ ինձ զարմացրին, ճիշտն ասած, դրա հետ կապված որոշ արձագանքներ, որ ասում են, որ այ այս ինչ զավեշտ է, Սերժ Սարգսյանին 400 միլիոն դրամի չարաշահման համար մեղադրանք է առաջադրվել։ Ես հասկանում եմ, որ կան մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, ովքեր կոռուպցիայի դեմ պայքարը պատկերացնում են, ինչպես ասենք, համերգ հերոստադիտողների հայտերով, երբ որ ասում է այ կամ կառավարության կամ վարչապետի կողմից հայտ է ներկայացում, խնդրում եմ մի քրեական գործ Սերժ Սարգսյանի նկատմամբ 400 միլիոն դրամի
սահմաններում եւ այս դրամբալության բխում է հաջորդ հարցը. Ինչու է սպատվիրել 400 միլիոն դրամանոց եւ ոչ թե ասենք 4 միլիարդ դոլարանոց գործ։ Սա նրանից է, որ Հայաստանի Հանրապետի իմիջալոց կոռուպցիոն մտածողությունը եւ կոռուպցիայի դեմ պայքարի էս ընկալումը իմ կարծիքով մեկը մյուսի շարունակությունն է։ Այսինքն ըստ էության գործ ունենք նույն ծակման հետ, ինչպես է ընկալվում կոռուպցիայի դեմ պայքարը եւ ինչպես է ընկալվում կոռուպցիայի դեմ պայքարի անհրաժեշտությունը։ Եվ վերջին դիտարկումը ուղղակի այսպիսի անհրաժեշտություն կա, ունեի ես այս բանը ասելու, առիթ չեր եղել, ժամանակ էլ չեր եղել, բայց այսօրվա առիթ ուզում եմ օգտագործել։ 2 կամ 3 օր առաջ ազգային ժողովում ելույթ ունենալիս ես հայտարարեցի, որ ես պետական բյուջեից ոչ մի կոպեկ չեմ գողանում։ Եվ անկեղծ ասած, այդ հայտարարությունից հետո զգացի, որ որոշակի դիսկոմֆորտ ունեմ այդ իմ այդ հայտարարության հետ, եւ հասկացա, որ իրականում այդ հայտարարությունը կիսատության որոշակի էլեմենտ ունի, եւ այսօրվա առիթ օգտագործելով ուզում եմ լրացնել այդ հայտարարությունը, ասելով, որ այո, ես պետական բյուջեից ոչ մի կոպեկ, ոչ մի լումա չեմ գողանում, բայց գիտեմ նաե, որ ցավոք սրտի այսօր Հայաստանի Հանրապետության պետական միջոցները 100% արդյունավետությամբ չեն ծախսվում։ Սա շատ կարևոր արձանագրում է այս հայտարարությունը ամբողջացնելու համար։ Ներառյալ նաև վարչապետի գործունեության հետ կապված պետական ծախսերը ես չեմ կարող 100% արդյունավետ համարել, ցավոք սրտի, բայց ուզում եմ ասել նաև, որ դա նույնպես անձամբ իմ օրակարգի հարց է, եւ ուզում եմ խոստովանել նաեւ, որ դա միշտ չէ, որ իմ օրակարգի, այսինքն միշտ իմ օրակարգի հարց է եղել, բայց ես միշտ չէ, որ դրանով զբաղվել եմ բավարար ինտենսիվությամբ, որովհետեւ երբ որ կան խնդիրներ, որոնք ավելի գլոբալ խնդիրներ, որոնք կապված են միլիարդների հետ, 100 միլիարդների հետ, հարյուրավոր միլիոնների հետ, այդ համատեքստում, երբ որ օրակարգի հրատապ հարցերը դրանք են, ճիշտն ասած 100 հազարների, 500 հազարների, 1 միլիոնների հետ կապված հարցերով միշտ չի, որ ժամանակ է մնում զբաղվել, բայց հիմա որ քանի որ ասել են, որ մեր գործերը բավականին լավ են, իսկ դա նշանակում է նաև, որ ավելի շատ օրակարգ սպասարկելու հնարավորություն է առաջացել, ես ուզում եմ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ ասել, պարտավորվել, որ ընդհոփ 1000 դրամի մակարդակով պետական ծախսերի արդյունավետության հասնելը մեր ամենօրյա օրակարգի հարց է այլևս, եւ մենք հետեւականորեն գնալու ենք այդ ճանապարհով։ Բայց վերադառնալով մեր այսօրվա միջոցառման պաշտոնական էությանը, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին, անհատներին, խմբերին, ուժերին, ովքեր կարևոր են համարում կոռուպցիայի դեմ պայքարը։ Այս ընթացքում ոչ մի վարկյան չեն դադարել կոռուպցիայի դեմ պայքարել եւ պետական միջոցների ծախսման եւ պետական համակարգերի արդյունավետության մակարդակը բարձրացնել։ Ուզում եմ ասել, որ շատ կարևորում եմ այդ ինստիտուտների, խմբերի, կազմակերպությունների, ներառյալ զանգվածային լրատվական միջոցների աշխատանք այդ ուղղությամբ, եւ նաեւ ուզում եմ համոզմունք հայտնել, որ կոռուպցիայի դեմ պայքարը քրեա իրավական մակարդակում այո այսօր անխուսափելի է, բայց երկարաժամկետ առումով մեր նպատակը եւ նպատակադրումը պետք է այլ լինի։ Մենք ոչ թե պետք է, այսպես ասած, պայմաններ ստեղծենք, որ կոռուպցիոն երևույթներ լինեն, հետո մենք գնանք բացահայտենք, ձերբակալենք, կալանավորենք եւ դատենք, այլ մենք պետք է այնպես անենք, որ լինեն կոռուպցիան կանխարգելող ինստիտուտներ, որոնք կամ անհնար, կամ գրեթե անհնար դարձնեն կոռուպցիան։ Դա առաջին հերթին ժողովրդավարությունն է, դա թափանցիկությունն է, իրավունքի եւ օրենքի գերակայությունն է, խոսքի ազատությունն է,
արտահայտման ազատությունն է եւ իհարկե հակակշիռների եւ փողզսպումների մեխանիզմ ունենալը, ինչը մեզ համար ռազմավարական ուղղություն է եւ մենք իրար հետ աշխատելով եւ մենք պատրաստ ենք իհարկե համագործակցել եւ համագործակցում ենք սրանում շահագրգռված բոլոր ուղությունների, բոլոր կազմակերպությունների եւ ուժերի հետ եւ մենք համոզված ենք, որ այս ճանապարհին ունենալու ենք լրջագույն հաջողություններ։ Շնորհակալ եմ։